se saca așa, m-am țin la vatpoint, averea că mi-a răceat cum are inerul ăsta în cheluțiune. Cu Shakir Megheti, ai stilul cum e cum e cum e cum e. Im hara sat maestră, e nou dacă la viitoră iar zic ani. I harge la vatui, te baga zâmbri. La șalița paro, am zis la tesit. E, ispes mișchiura ca în ciura în camp, mec mec ca sub exces. Iar reac, prima mărec marca, tot evidenție la zis sacat. Fidelic nerou, hai să-l forță nu e mai lel. Marec am nezvocciune, care mar, e sărac. Amersec. Բարև ձեզ, բարեկամ ձեզ։ Ըստ ազգանունների նրանց չեք ճանաչի, որովհետև Կարեն Սևակ հենց այդպես են նրանց հիշում և ճանաչում մեր երկարվեստի լավագույն նմուշների գործիքավորողները, ողջույն բարեկամներ։ Ողջույն, ոնց եք։ Շատ լավ։ Ներկայացեք անուն ազգանունով, թող ձեզ հանրությունը նաև այդպես իմանա։ Կարեն Համբարձումյան։ Համբարձումյան, այսպես է, սիրելի երաժիշներ, Կարեն Համբարձումյան, Սևակ։ Սևակ Մելքոնյան։ Մելքոնյան, հիշեք նաև այս ազգանունը, Մարդ Բաբայան բարի գալուստ մեր տիրույթ, ոնց ես։ Լավ։ Լավ ես, ամեն ինչ լավ է։ Ծափարեք մեր եռյակին, ձեզ բարի խաղ, արագության վրա ենք աշխատում, ունենք Առնո Բաբաջանյան, ենթաբաժինը համաշխարային հիթ էր, Ռուսաստանից ունենք Մարտեն, ինչ-որ քեզ շատ հարմար է ու արտադրված է Հայաստանում, այն ինչ-որ հարմար է ձեզ Կարեն։ Սևակ, առաջինը սկսում է Կարենը, համեցեք։ Արտադրված է Հայաստանում։ Արտադրված է Հայաստանում նոտան։ Առաջին։ Առաջինը։ Լսում ենք։ Այո, հարգարժանս։ Սիրուշո։ Սիրուշո։ Արտադրված է Հայաստանում, չորորդը։ Չորորդը, համեցեք 60 միավոր։ Այո։ Մեկ, երկու, երեք, չորս, Աննը մորացել երկի, ձեր պարագան էտ նորմալ։ Երկի։ Երկի։ Ասոլ եմ իր։ Մեկ, երկու, երեք, դուք պատժված եք, երեք, երկու, երկով, Սևակը մեզ էլ չի ուրախացնի, բայց երկու, երկ։ Ձյունը սրտիս մեջ, հալելա, հալելա, հա, Մարդ։ Դե Ռուսաստան։ Ռուսաստանից, որ երրորդ նոտան ես ուզում, առաջինը, երկրորդը, երրորդը։ Առաջին։ Առաջին։ Համեցեք։ Եսլի խոչիշ, իչի, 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 իչտ է, իչտ է, Վիլիպ Կիրկորը, ձյուն, սեք, իչտ է։ Չեն սպասը, սպասը։ Ռուսաստանից նա եկել է Մարտը և գիտի այս ենթաբաժնի բոլոր երկերը ինձ տվում է։ Երկրորդ, համեցեք, 40 միավոր։ Միլադզը, կոմպոզիտոր, սպեկտակլ է կոնչին։ Այո, այո, ներկայացումն ավարտված է, ճիշտ է, վերադարձեք Սևակ։ Լավ, ռելի Ռուսաստանից քթեվածը։ Կարեջան, ակտիվացիս, գագարինը, որ Ռուսաստանից եկածները շատ առաջ գնան, համեցեք Մարդ։ Երեք։ Երրորդը, Ռուսաստանից։ Այո։ 70 Մարդեսկոնն է։ Ասա Մարդյան։ Ոչ շատ հայտնի երկերից է նրա երկացանքում։ Ամեն այդ դեպս ես արտադրված է Հայաստանում կգրե իմ ու Սիրուշոյի կողմից, Գրիգորի Լեպսը սուցված հիմա ունի մի այդպիսի երկ։ Ռուսաստանից էլ չկա, Կարենը հիմա կընտրի լիովին այլ արտադրված է Հայաստանում։ Բաբաջանյան։ Բաբաջանյան ես։ Երրորդ։ Երրորդ։ Համեցեք։ Հեյ։ Սվածբը։ Չէ։ Չէ, չէ, չէ։ Չորտը վեկալից։ Չորտը վեկալից, այո, Սադանայի, Ամիկ, ճիշտ է։
Բաբաջանյան 80 միավոր ունիմ։ Կարենը։ Բաբաջանյան առաջին։ Առաջինը Բաբաջանյան։ Երևանի սիրուն աճ։ Այ մի քիչ տապեցիր, բայց նման է, սկիզբ նման է, նման է։ Ո՞վ մեղավ եմ վերստրել գրում։ Եթե ոչ դա, ապա ինչը։ Մի քիչ ուշադրական։ Չէ։ Չէ, չէ, մի քիչ ուրիշ ձև։ Նա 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 նա։ Գրյոզը։ Գրյոզը անուրջն է, ճիշտ է։ Հա, մերս։ Մաստն է խաղի մեջ։ Հա։ Ունենք Ռուսաստանից մի երկու չորրորդը։ Այո։ Не забывай меня. Чумаков, мимо Рацини, ճիշտ է։ Հա։ Համաշ Սարան Համաշխարհային հիթեր։ Որն է ուզում համաշխարհային հիթեր։ Այո, միջազգային հիթեր, որ երրորդ։ Առաջ, առաջինը։ Ստիվի Վանդեր, Ստիվի Վանդեր։ Սպասո։ Դիվալասը, ուզեցի գնալ։ Լավ, տարբերակը իր տվեցի, so what the fuck։ 2005 год, альбом, третья песня сверху была. Առաջին երկու երկրորդ համաշխարհային հիթերի համեցեք 60 միավոր Whitney Houston А уже надо говорить карта Да երկրի անվանումներ Tester with and Դուք դես նոր Ստիվի ծավալը արեցիր գուցե Whitney-ն էլ անես ընդունենք Չէ դժվար կլինի Չէ դժվար չէ Helena Dano no Չի լեք դեմքի բարի արտահայտություն կա որ չի լինի բայց Whitney Houston-ը բայց ես վերջի անգամ եմ որպես միայն անուն ազգանուն ասելով If I told to Yeah Roger Mediatka Խաղի մեջ ես մարդ Дальше Это же If I told you that coach from us Yes Мировые хиты. Мировые хиты. Сейчас говорим хитер Еро. Чечка, патасхан, ерекий мотерчка. Կարող եմ հանգիստ ասել, որ Մայքլ Ջեքսոն է, որովհետև չեմ կարող ընդունել դա որպես ճիշտ պատասխան, այլևս Այսպես Ասա Մարտ ջան, չգիտես։ Չկա պատասխան։ Ստիվի։ Ժամանակ չստացեն, go rock with you։ Հա, երկը, ոչինչ։ Հիմա կուրախացնի իր ձայնով ծևակը։ Բարո Մելքոնյան, արտադրված է Հայաստան։ Հայաստանում արտադրված, երկրորդը, երրորդը։ Երկրորդը։ Երկրորդը։ Ուշադիր, մարդ նենց ես պատրաստվել։ Այո։ Դուք չեք անունդ իմանա Էրիկ։ Էրիկի անունդ Երանի իմանամ իմանա ճիշտ է։ Ապրես։ Ճիշտ է։ Վերջինն եք լսում։ Արտադրված է Հայաստանում երրորդ։ Երրորդը։ Համեցեք 80 միավոր։ Այո։ Ո՞վ է։ Այո։ Լիլիթ Հովանեսյան։ Այո։ Ոնց է։ Դու ես արաջ։ Մայրես։ Մայրես։ Այո։ Գնչու։ Ճիշտ է, կա Մայրես։ Լագի դիգի դիգի դիգի։ Ո՞վ է այո։ Բաբաջանյան Բաբաջանյան երկրորդ Բաբաջանյան երկրորդ Այ հառնա Նա խնդիր ենա որ անունը չեմ հիշում ներքին Հասա օկտոբոխ Կամուրջներ Կամուրջներ Դա Այո Մաստեր Մաստեր այդ Դա դրաման է սա ուզում առաջինը լինել էլի Maestro Karlek նրանցից ստանալ Տոկոսներ։ Մերսի շատ պամոշ։ Լավ, շարունակում ենք։ Բաբաջանյան։ Բաբաջանյան, վերջինը։ Այո։ Մուժիկ։ Ախ, դենց ես խոսում չեմ լսում։ Չեմ կարող ասել։ Չես կարող ասել։
Ușa. Laf. Murziucă. Boss. Mușici. Ce has nu mai noi asta să pușim ca mici mai asta. Pușim asta. Ta mai mi po. Bes. Bajul ver Hamas. Pușinca. Ne. Ai. Verci, երկնե դու չես մասնակցում շատ լավ Ռուսաստան չէ՞ Այո Ռուսաստան չկա համաշխարհային հիթերից է Այո Sting Մենակ դա չեմ ընդունում գիտես Love and storm, I share in my heart. Shape of my heart. No, no, no. Oh, the love. Երդրան խուլ մեկ ուշակիր մեղետի հեռուսան շոյի ունեմ էլ Կարեն Սևակը եմ մարդ Մաբայանը Իդեպ Կարեն Սևակը մի մարդ չէ Համեցեք Բարեկամ մեր առաջին փուլի արդյունքում ամենաշատ միավորը ունի Մարտը Բաբայան ժամանակակից երգեր ունենք Սավրիմեննեի պեսնի Թաթայի հետ Ս Թաթա անվանական երգեր որտեղ կան աղջիկա կամ տղաներ լավ չէ եւ իմ Հայաստան երգեր նվիրված այն երկրին որը դու շատ սիրում ես բայց ապրում ես լիովին այլ երկրում լավ Մարտը Կծել ես ինձ, օքեյ։ Փոքրիկ փոցեր։ Որն ես ուզում։ Թաթա։ Թաթայի հետ։ Առաջը։ Գնացինք։ Այո, այո։ Նամակ, նամակ։ Նամակ, նամակ։ Նամակ, նամակ։ Ոյ փոփա, այո։ Ես կարեմ Սևակը աշխատում։ Մինչև այո, տրաժ։ Կարենը Սևակի հետ չի ճշտում։ Չի ասում։ Կարենը խաղի մեջ է։ Հաթայի հետ երկրորդ։ Էլ պետք չի ասել երկրորդը, գնալով միավորները շատանում են։ Էլ չի ասել։ Շատ իր։ Այո։ Հա, հետո։ Դա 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 դա։ Անապատիար է։ Անապատիար է։ Բայց այն զունը հալելայն էր, էլի, ով չի նման դրան։ Զունը հալելա։ Ասում եմ, հետո։ Առանց ջրի։ Էլա, ուստալ մոյ ցիտոք դիզվադի։ Մարտի հետ։ Չէ, չէ, չէ։ Թաթայի հետ գնացինք։ Թաթայի հետ գնացինք։ Սևակ ուշադիր։ Այո։ Էլի ես եմ։ Սևակ։ Նա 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 Օվենա։ Օվենա, ճիշտ է։ Սևակը կրկին խաղի մեջ է։ Գրոմչը, գրոմչը ձելիս։ Թաթայի հետ։ Ավարդում ենք ենթաբաժինը Թաթայի հետ։ Այո, Ֆայտոն։ Ֆայտոն, ճիշտ է։ Դե Ֆայտոնը չնստես, մոտը չգաս, չսիրես։ Սիրեց երկեսի։ Թաթայի հետ ենթաբաժնում, այլևս ենք չունենք լսելու։ Մեկ ունենք ժամանակակից, ենք Սավրիմեննեի Հայաստան։ Իմ Հայաստան։ Իմ Հայաստան, այո։ Գնացինք։ Այո, Կարեն։ Մարտիրոսյանը Արմեն Մարտիրոսյան։ Արմեն Մարտիրոսյան հեղինակը ճիշտ է, մյուս հեղինակը դիմացը է։ Այո։ Ավետ Բարսի։ Երկը կոչվում է։ Նա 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 Հայաստան, բայց Հայաստանը երկիր։ Ա, չէ։ Սոմաշենջ։ Նայ, Հայաստանը ով է։ Հայաստանը Հայաստանը մենք ենք։ Դու ես։ Դու ես։ Ճիշտ է։ Եկեք։ Դու ազատ ես, հարազատ ես 20-ամյակի նվիրված երգեր, անցավ 5 տարի եւ այս տարի մենք կնշենք Հայաստանի անկախության 25-ամյակը։ Ծափահարություններ մեր անկախ ու ազատ անվախ երկրին։ Կարեն։ Իմ Հայաստան։ Իմ Հայաստան, շարունակում ենք։ Այո, Սևակ։
Մը Արմեն Սմբացյան, ճիշտ է, Հայաստան, այո, նաև մհերն է եկում, հա, բայց մերը որ մի բան անում ենք, շատ է անում, որ իր անունով է գրանցում, Հայաստան, իմ Հայաստանը շարունակում ենք, այո, լա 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 Քես Հայաստան։ Քես Հայաստան։ Քես համար Հայաստան, ճիշտ է։ Մեկ-մեկ կար։ Մեկ-մեկ։ Կարվարենց եւ Ազնավուր։ Բոլոր աստղերը։ Ավարտում ենք ենթաբաժինը։ Չէ, մի քիչ մարտի համար, ժամանակակից։ Ժամանակակից։ Սավրիմենի պեսնի պաշտը։ Ասա մարդ ջան, ես քո համար ասա, special for you. Քեզ համար եմ ընտրել 150 Այս թիվը է։ Նազվանի։ Չուն են տարբերակ։ Մայստրոն է։ Չկա տարբերակ։ Շակիրը Բեյոնսե Beautiful Liar։ Ընտրեք կարգար ժանս։ Իմ Հայաստան։ Իմ Հայաստան։ Ծնկաչոք նելես է։ Հինտես։ Այո։ Հայաստան ծնկ… Հայաստան ասել ես։ Բրավո։ Գտակ, գտակ, ձեր մտքի պահոցում գտակ խոսքերը, Հայաստան ասել ես, Շուշանի, Պետրոսյան Շուշանի երգացրանքում է, երկը Ռուզաննա Սիմոնյանի, հեղինակած, դե խոսքերը գիտենք Համո Սահյանինն է, մարդի դեմ ենք, մենք էլ չունենք Իմ Հայաստան ենթաբաժին, ունենք անվանական և ժամանակակից, անվանական, որտեղ անուններ են, Մարդը պետք է որ սեղմի։ Սեղմի մարդ։ Փոքրամասշտաբ երգի։ Անդրեյ Գուբին, Լիզա։ Լիզա, ճիշտ է, հիշես։ Կեցես։ Դալշ։ Նույնը։ Մնում ենք նույն կատեգորիայում։ Սյուզաննա։ Բոլորը ճասենք, ասիք Ռուզաննա, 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 Օքսաննա, Ռուզաննա, անվանական, անվանական, գնացինք. Անուններով մատնեն են բողնաբրնում պանք է, անվանացի, որ է կմտնի անվան մատնեն։ Ասա, ռուսակ։ Չեմ։ Ազնվանք։ Բայց մարդին ատու ես անում, ոնց որ շատ այլ եմ։ Ռոքսան։ Ռոքսան, ոո։ Ստինգի։ Ռոքսան։ Ստինգի Ռոքսանը բաբայան։ Կարող էր։ Անվանականը վերջաստան։ Անվանականի վերջինը պետք է որ իմանակ։ Աստուդիո խումբներ, այո, աստուդիո, այդ ասացի ես են ասացի ես, այդ չիմ լսով, չէ սպասը, չէ սպսուզը, չէ սուզի չէ, արմինը, չէ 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 սպասը, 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 անունը, անունը, նի է սուսա, դու մեզ մի սուսի դիտես, Քրիստինա, չէ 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 սպասը, սուսիկ, Սուսաննա, Ռոզիկ, Ռոզաննա, ով կա, Գայանը, Գայա, Գայանը, Ես ասեմ, Ջուլիանա, Ջուլիա, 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 մեզ մնաց ժամանակակից ենթաբաժին եմ, գնացինք, աստալ ես եմ, ես ասացի արդեն պետք, մերսի, արդեն պետք էր, հեպի, Ֆարել, հեպի, Ֆարել, Happy. Ընդուված է, Harold
լավ սաքսի ձենը, չէ՞։ Ունացիք, ժամանակակից նա մնացիք։ Գիտեմ եկա ասել գել։ Գիտական կապիցայի ձեռքով ծեցես արդյոք ասա։ Ջուլիայի մյուսնա էլի։ Բարի չի գիտեմ բանը։ It's a beautiful. Ագիլերա, beautiful. Ագիլերա Արամովնա։ Ամբողջ մեկ երկրորդ փուլը բարեկամներ։ 846 միավոր ունի Սևակը։ Պան Համբարձումյան, դուք ունեք 486 միավոր, 1171 միավոր ունես դու մատ, բայց մի ուրախացիր երրորդ փուլում հայերեն է լինելու ամեն ինչ։ Okay, Google. Բայց ես կփորձեմ քեզ օգտակար լինել։ Մենք ծափահարում ենք Դարենին ասում շնորհակալություն, իսկ Սևակն ու Մարտը կհանդիպեն երաժշտական սակարկման տիրույթում, որտեղ կփորձենի 7 նոտայից մինչև 3 սակարկել և գուշակել մեղեդիներ։ Կարեմ էլ մծակության մեջ չէ, Մարտը և Սևակը հասել են երկրորդից, դետի երորդ, աջուրդային փուլ, համեցեք Մարտը, Սևակ, հեյ, երորդ փուլ, երաժշտական սակարկում, Սիմի դո տրյոխ նոտ, 7-ից 3 նոտա, մինչև սկսելու է Մարտը, երկ մեր ազգի իգական սեռի հմայիչ ներկայացուցիչի մասին, քանի նոտայից, Սիմ, 7, 6 6 5 լավ 5 դուք ջեմ 5 նոտա երաժշտական ձեռք տանա տի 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 տարա տի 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 չի չի գիտեմ մեկ միավորը գնաց Սևակին հայուհի գեղեցիկ Հայու գեղեցիկ, շատ թափանցիկ հուշում են նա։ Շարունակում ենք, Սևակ, դուք եք սկսելում։ Երկ որոշակի համագամանքների հանրագումարի արդյունքում, կյանքին կարմիրի բաց երանգով նայելու մասին։ Հնավ, յոթ։ Յոթ։ Այդ գադով է։ Աչէ։ Կա այդպիսի բան, ընդումվեց, ընդումվեց, հա։ Love you and the girls, la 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 la, love you and the girls, la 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 la, la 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 la. Լավ, երկ նույն ծնողների երկու որդիների կռիվ գնալու մասին, ավելի հեշտ տարբերակ չունեմ ասելու, հմ։ Չորս։ Չորս։ Հինչ։ Չորս։ Հինչ չորս պաս։ Չուստ։ Չորս։ Դեսավ։ Աղպերս։ Աղպերս ու ես։ Աղպերս ու ես։ Եվ նարձավ։ Չինալ եզրա պակիչ։ Բարի տրամադրության, լավ ժպիտի, համար մեկ շնորակալ ենք Մարտ Բադայանին, իսկ ահա Սևակի հետ նա ամբորդում հայացքով, ոչինչ նրան չհուզեց ախսնաղ ենտացքում, տեսնենք ոնե սուպեր խաղի ենտացքում մի փոքր ակտիվություն։ Սուպեր խաղի մասնակցում է Սևակը, հեծ նա կարողացավ հաղթահարել Դարենի և Մարտ Բաբայանի մրցակցությունը։ Համեցում։ Սևակ ջան, քեզ հաջողություն, 30 վայրկյանում փորձիր 7 նոտա գուշակել։ Պատրաստ ենք։ Պատրաստ։ Անցանք։ Անցանք։ Իմ աղբերս։ Իմ աղբերս։ Լավ։ Հաջորդը։ Անը անցել, անցանք, անը հետո վերադառնանք։ Լավ։ Ճանանա,
Անդրեի, Անդրեի, լավ, շարունակում ենք. Անցանք, անցանք, մյուսը. Շատ բարի, լա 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 լա. Don't worry. Don't worry, ճիշտ է. Ճիշտ է. Bobby McFerrin, ճիշտ է. Վերջինը. Oh, I'm not sure what you're saying. Na na na. Queen. Queenie. La varida e lo tu. We will rock you. Vera darnank. Ai tarachini. Arachinin. Gnatsink. Che? I'm not sure what you're saying. Che si shum. Երկրորդը մի քիչ. Հենա երկրորդը, է? Այ դանամ դարամ դայդամ դանամ դանամ դու ան ամենի չդե բնականաբար նա դեմեր մոտ է բարային համակարգը չի աշխատում լավ է ավելի շատ մտաների վրա է բարային չեք հիշում էլի բարերը չեք հիշում բայց նայ եւ կարենը այնպիսի գործիքավորողներ են որ նրանց ներելի է բարը չհիշել իրենց չէ չի ստացվում ավարտենք ոչինչ երբ եկեք ավարտենք ոչինչ մենք հաղթող սուպեր խաղի ճունեցանք բայց ապահարություններով շնորհակալություն հայտնենք այս խաղի համար Սևակ ջան ուրեմն այսպես No Woman No Cry երգներ Յելենա Մայգայի ուրիու փխում են երգներ Britney Spears-ի Upside Down Again Yeah we will rock you ոչինչ այսպես են էլի դու Դրամատրուժն ապահովում եք դուք ձեր սայթողների ամենասիրելի մայեստրո դիմագախմբով մենք կհանդիպենք աշխատանքային օրերին եւ այս տարավարից ստացենք բարի օր եթերում գուշակությունների ժամն է ես Ավետ Բարսեղյանն եմ ուզում եմ որպեսզի ձեր օրը միշտ պայծառ ու լավ երաժշտություն լինի հաջողություն